հատուկ կարծիք մենք կարող ենք ունենալ, երբ որ կողմնական վերաբերմունք ունի հանձնաժողովը։ Նույն բանը համարել ենք դրել ընդամենը կես ժամ առաջ։ Նայեք, Ոնց անում, կես ժամ առաջ իմ աչքի դեմ անվավեր եք դրել նույն բանը։ Հիմա քվեարկում եք, մենակ երկու հոգի ա կողմ քվեարկել։ Ինչ որ միտում ունի հանձնաժողովը։ Հանձնաժողովը բացարձակ միտում չունի, ոչ մեկին է կարծում, ոչ մեկին է կարծում։ Նախագահի ասածով էլ գնաք, ասեք, որ հանձնաժողովը նախագահի ասածով չի, ակնհայտ, Այդ մեկը մերն էր, տվեք, մենք խառնենք։ Այդ ամենն ա, հա։ Ակնհայտ անվավեր քվեարկել, ավելորդ նշվում ա պարունակը, ընդ որում կեղծ չի, չի մաքրվում։ Ոնց եք վավեր քվեարկում։ Մի հատ հիմք դրեք վավեր քվեարկելու, ասեք, դրա տակը խի եք վավեր քվեարկում։ Դա վավեր չի, կոնկրետ նշվում։ Ինքը կոնկրետ վավեր, վավեր քվեարկել։ Ավելորդ նշում, սա 9-րդ բանն ա, հա, դրա համար։ Ավելորդ նշում կա, մատիտի ինչ որ նշում։ Դրեք քվեարկության։ Ով ա կողմը, մի խնդրում։ Ես իմ ուզած ձևի չեմ։ Դուք չդրեցիք, դուք տեսա ինչ բարեխիղճ ձևով քվեարկեցիք։ Ոնց անել որ մնաց ատա, ասեք մի Ասեք, մի հատ վերջացրեք, վերջացրեք։ Դրվում է հերթական Ժողովուրդ, նայեցիք, այս քվեաթերթիկը նայեցիք։ Ակնհայտ նորից դրա բան կա, ավելորդ նշում կա վրին, ով ա կողմ, Քնարիկ, ով ա կողմ, որ այս քվեաթերթիկը համարվի անվավեր։ 7։ Հա, բոլորն էլ կողմ էին։ Որտեղ տենց դեպքերը լրիվ անվավեր են։ Այդ մերն ա։ Բայց ինչ ասել, ասենք 5 է։ Մենք չարեցի։ Մի հատ էս բոլորը նայեք։ Ոչ, եկել են, ոչ։ Այդքան ամեն նշանին Հարգելի նախագահ, կես ժամ առաջ իմ աչքի դեմ անվավեր դրեցի, 15 ա երրորդ համարն էր, անվավեր դրեցի։ Էս էլ տանալն է, էս էլ անվավեր, քիչ առաջ էդ էիք ասում։ Էդ է հստակ նշում ա։ Հստակ նշում ա։ Տանալին, տանալին, էդ էլ ա տանալին։ Կեղտ ա, կեղտոտ էլ ա նշմարը արել։ Դե եթե հիմա ասենք, Նայեք։ քիչ առաջ ասում Նայեցիք, որ տեխնիկական բանը ասում ենք չէ, հնարավոր ասենք։ Հա, քիչ առաջ բանը, հատ գույնի բանին ասում էի, կարող է հետը թանաք ա կարում, որ ակնհայտ էր, որ թանաք, ուղղակի թանաք էր տեխնիկական խնդիր։